Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալում իրադարձությունները նոր թափ են առնում, և թվում է, ամեն անգամ, երբ հեռուստադիտողները կարծում են՝ պատմությունը հասել է իր գագաթնակետին, հեղինակները նոր անակնկալ են պատրաստում։ Այս անգամ իսկական բեկումնային պահ է։ Համացանցում հայտնված կադրերն իսկական պայթյուն են առաջացրել։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ Անգելինային առևանգում են, և այս դեպքն էլ դառնալու է սերիալի ամենադրամատիկ ու սպասված դրվագներից մեկը։ Օրեր առաջ դերասանուհի Ռոզա Դավթյանը Instagram-ի իր էջում հրապարակել էր նոր տեսանյութ, որտեղ երևում էր, որ նա կապկպված է և նրան առևանգել են։ Հաղորդվում է, որ առևանգման դրվագները լինելու են չափազանց լարված, հուզիչ և հետաքրքիր։ Ըստ կադրերի, Անգելինային առևանգում են և պահում են մութ տեղում։ Նրա կերպարը խոցելի է, վախը և անօգնականությունն այնքան իրական են ցուցադրված, որ հանդիսատեսը բառացիորեն շունչը պահած է դիտելու այդ սցենաները։ Դերասանուհու խաղը, ինչպես միշտ, բարձր է գնահատվում հեռուստադիտողների կողմից։ Նա հանդես է գալու բոլորովին նոր միջավայրում, բայց ամենահետաքրքիրը սկսվում է հենց այն պահից, երբ երևում է, թե ինչպես են Հենրին և Նոյը միավորվում Անգելինային փրկելու համար։ Սա դառնալու է սերիալի պատմական պահերից մեկը։ Երկու տղամարդիկ, որոնք ժամանակին մրցակիցներ էին և չէին կարողանում ընդհանուր լեզու գտնել, հիմա կողք կողքի են մի նպատակով՝ փրկել այն աղջկան, ով երկուսի համար էլ մի ամբողջ աշխարհ է։ Սոցցանցերում տարածված կադրերը ցույց են տալիս հուզիչ տեսարան։ Հենրին ու Նոյը ձեռք են սեղմում, հասկանալով, որ այս պահին ոչ ոք ու ոչինչ ավելի կարևոր չէ, քան Անգելինայի կյանքը։ Դա ոչ միայն ֆիզիկական փրկություն է, այլև հոգեբանական հաղթանակ, երկու տարբեր աշխարհների մարդկանց միավորում հանուն սիրո, հանուն արդարության, հանուն այն բանի, ինչին իրենք հավատում են։ Նրանց համատեղ գործողությունները լարվածությամբ լի են, տղամարդիկ հայտնվում են վտանգավոր տարածքում, որտեղ ամեն սխալ քայլ կարող է ճակատագրական լինել։ Կադրերում երևում է, թե ինչպես են նրանք փնտրում Անգելինային, ինչպես են գտնում և, բնականաբար, լսվում են կրակոցներ, և երկուսի կյանքին էլ այստեղ վտանգ է սպառնում։ Օրեր առաջ հրապարակված տեսանյութերից պարզ է դառնում, որ Հենրին փրկում է Նոյին մեկ անգամ ևս, որովհետև նրան ուղղված կրակոցները թույլ չի տալիս, որպեսզի նշանակետին դիպչեն։ Արտառոց պահը այն է, որ Նոյն ու Հենրին կանգնում են առևանգողների դեմ հանդիպման։ Նոյի աչքերում հայտնվում է սառն ու վճռական հայացք, նույնն ինչ նա ուներ իր առաջին հայտնիության ժամանակ, իսկ Հենրին հակառակը՝ հուզված է, բայց վճռական։ Այս երկուսի տարբեր բնավորությունները լրացնում են միմյանց, և հենց այդ դինամիկան էլ դարձնում է տեսարանը հիշվող ու խորքային։ Եվ երկու տղամարդկանց վերջապես հաջողվում է ազատել Անգելինային։ Այս տեսարանը հուզիչ է և որևէ մեկին անտարբեր թողնել հնարավոր չէ։ Այդ պահին հանդիսատեսը հասկանում է, որ սերիալը պատրաստվում է նոր շրջադարձի։ Անգելինան պետք է ընտրություն կատարի ոչ միայն սրտի, այլև կյանքի ու անվտանգության միջև։ Համացանցում մեկնաբանություններն ուղղակի պայթում են։ Դիանա Գրիգորյանը հերթական անգամ ապացուցում է, որ կարող է անսպասելին սպասելի դարձնել։ Նոյն ու Հենրին միասին մեկ կադրում։ Սա հզոր է։ Հիմա բոլորին հետաքրքրում է, թե ինչ է տեղի ունենալու դրանից հետո, քանի որ համացանցում հայտնված կադրերից պարզ է դառնում, որ հարսանիքի են պատրաստվում, իսկ հարսանիքի օրը հարսանեկան շորերով տեղի է ունենում Նոյի սպանությունը։ Նրա վրա կրակում են, իսկ Անգելինան գլխիկոր, միայնակ, հարսանեկան զգեստով հեռանում է։ Սերիալի հեղինակները դեռ չեն բացահայտում շատ մանրամասներ, բայց վստահեցնում են, որ հաջորդ սերիաներում սպասվում են նոր պայթյուն, նոր բացահայտումներ և անգամ դավաճանություններ, որոնք կփոխեն ամեն ինչ։ «Վերջին զանգը» սերիալը դառնում է ոչ միայն սիրային պատմությունների շարք, այլ հոգեբանական թրիլեր, հագեցած լարվածությամբ, կասկածներով ու մարդկային դրամայով։ Եվ հիմա բոլորը մեկ բան են ասում՝ շունչներս պահած սպասում ենք հաջորդ սերիային։ Այնպես որ բաց մի թողեք ձեր հնարավորությունը առաջինը տեղեկացված լինելու, բաժանորդագրվեք և տեսանյութի մեկնաբանություններ բաժնում անպայման գրեք, թե Ինչ եք կարծում, ով է առևանգել Անգելինային և ինչպես կարող էին երկու տղամարդիկ միավորվել, ովքեր պայքարում էին միմյանց դեմ։ Իհարկե, դա հասկանալի է, խոսքը Անգելինայի մասին է, ում սիրում են երկուսն էլ, և բնականաբար այս պահին Անգելինայի կյանքից կարևոր ոչինչ չկա։ Գրեք ձեր կարծիքներն ու սպասեք հաջորդ ավելի հետաքրքիր բացահայտումներին։